Հայ համայնքի միտքում ներկայացուցիչներ, բարերարներ, հայրենիներ, զուտ բարեգործական նպատակով նյութական և ֆինանսական աջակցություն են ցուցաբերել Արմավիրի մարզի Սարդարապատ համայնքի Սարդարապատ մարտապարտեզի շուրջ 100 երեխաների համար անկողնային բարեկաներ նվիրելով։ Շնորհակալություն հայտնենք իհարկե հայ բարերարներին, հայրենիներին, Մինաս Ավետիսյանի նախաձեռնությամբ այսպիսի բարեգործական ակցիա իրականացնելու համար։ Բարերարներն են Աշոտ Ասլանյան, Վանիկ Պողոսյան, Պետրոս Պետրոսյան, Մայիս Իվանով, Սերգեյ Խաչատուրյան, Դանիել Սարգսյան, Ալեքսանդր Խալազյան, Արայիկ Ավետիսյան, Մինաս Ավետիսյան, Գագիկ Խալազյան։ Շնորհակալություն հայրենիներին բարեգործական այս ակցիան իրականացնելու համար։ Ներկաներ, նախ ուզում եմ ողջունել ձեզ մեր հարկի տակ, բարով եք եկել։ Հատուկ շնորհակալություն մեր բարերարներին, ովքեր մեր փոքրիկներին նվիրեցին այս անկողնային գեղեցիկ պարագաները, որի մենք դրա կարիքը վաղուց ունեին և սպասում էին։ Ուզում եմ առանձնացնել մեծ բարերար Մինաս Ավետիսյանին, որի աջակցությամբ և նախաձեռնությամբ այս ամենը կազմակերպվեց և որին մասնակցեցին նաև մեր շատ ամերիկահայ բարեկամները։ Մեր կոլեկտիվի անունից եմ ուզում նաև շնորհակալություն հայտնել բոլորին։ Երեխաների դաստիարակության ու կրթության համար անհրաժեշտ է նաև ապահովել բարենպաստ պայմաններ, որը այսօր մեզ տրամադրեցին մեր բարերարները, որի համար անչափ շնորհակալ ենք։ Մեկ անգամ եւ շնորհակալություն մեր երեխաների եւ իմ գործընկերների կողմից։ Ես որպես Սարդարապատ համայնքի մանկապարտեզում ծնող կուզենայի շնորհակալությունս հայտնել Մինաս Ավետիսյանի գլխավորությամբ մեր մյուս բարերարներից, շնորհակալ ենք այս աջակցության համար։ Չմոռանամ նշել, որ երբևիցե մեր համայնքում եւ մեր մանկապարտեզում չի եղել այսպիսի աջակցություն։ Հպարտ եմ, որ ապրելով դրսում չեք մոռանում ձեր սուրբ բնորանը և փորձում եք աջակից լինել մեր երկրին։ Աստված ձեզ այնքան ուժ և խորով տա, որ օգտակար լինեք մեզ և ունենանք ձեր կարիքը։ Շնորհակալ ենք մեր բոլոր բարի կամքի բարերարներին։ Ես որպես ընդդիմացիրակ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր բարերարներից և Մինաս Ավետիսյանի, որ այս անկողինները տրամադրել է մեր մանկապարտեզի երեխաներին։ Մենք նոր անկողիներով արդեն կանցնենք մեր աշխատանքներին, մեր երեխաները շատ ուրախ են և բոլոր կոլեկտիվի կողմից շնորհակալություն եմ հայտնում այս բարեգործության համար։ Ես որպես Սարդարապատ մանկապարտեզի ղեկավարին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր Ամերիկայի Միացյալ Նահանգներին գտնվող բարեգործ Մինաս Ավետիսյանին և մի շարք հայրենիներին, որոնք ձեռնարկեցին այս հնարավորությունը և մեր երեխաների և մանկապարտեզի վաղեմի երազանքը իրականացրեցին։ Այսօր մեր երեխաները